Paraya karşı pazan. İnşpese. Ramme. İnşpese Suriyan. Անտելյասի մայրավան կումարամ առաջին վեհապար հայրապետի հյուրը բերյոթ հեմի առաջնորդն է Սիրիայից ամենաթարմ լուրերով, հայ համայնքը և հայկական կարույցները վերականգնվում են նորոքվում։ Կվստահեցնեմ, որ մեր ժողովուրդը, հատկապես անոնք, որոնք միջին արևելքի մեջ կգտնվին դագավին, կամաց-կամաց նաև դրամատրություններ կհայտնեն վերաթարնալու։ Սրբազանը համոզմունք է հայտնում, որ եթե Սիրիայում վերականգնվեն հայկական հիմնական կառույցները, դպրոցները, ազգային շենքերը, եկեղեցիները, Սիրիայի համայնքը կվերականգնվի և բնականոն կյանքի կվերադառնա ինքնաբերաբար, երկարատև ու բազմավեկտոր քննարկումներից հետո համայնքի ներկայացուցիչները պատրաստել և առաջնորդ սրբազանի ձեռքով վեհապար հայրապետին են ուղարկել վերաշինության ծրագիրը բոլոր դետալներով և ամբողջ ճշգրտությամբ։ Մենք ամեն ջիկ պետք է թափենք, որ Սուրյո հայության վերականգնումը, այդ ընթացքը թարնա ավելի գազմագերպ և ավելի գենսունակ։ Մեծ իտանն Կիլիկիո կաթողիկոսը Սիրիա հայությանը փոխանցելու կարևոր դիտարկում ունի, իսլամական և արևմտյան աշխարհի հետ իր միջազգային հանդիպումների ժամանակ նկատել է Սիրիայի հայ համայնքի անվտանգությունը կենսական արժեք ունի ոչ միայն հայկական շրջանակների համար։ Սուրյո մեր համայնքին նկատմամբ, թե արաբական իսլամական աշխարհը ներս և թե նաև արևմտյան աշխարհը ներս հատուկ հարկանք և մանավանդ վստահություն գոյություն ունի։ Սա արժեքավոր հիմք և պատասխանատվություն է վերականգնողական ինտենսիվ աշխատանքը շարունակելու համար։ Ճգնաժամի ամենածանր պահերին համայնքը միասնական պահած սրբազանի առաջնորդությամբ։ Արեմ առաջին կաթողիկոսը կարևորեց նաև, որ Սիրիայի համայնքը հեռու մնաց, չտուժեց սիրիական վերջին էսկալացիայից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։